Նոյեմբերի 17-ից 18-ը Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպանության հովանավորությամբ Արե կատարողական արվեստի փառատոնը, Ժամանակակից արվեստի ինստիտուտը եւ Կոմիտասի թանգարան ինստիտուտը համատեղ անցկացրին Ռիխարդ Վագներն ու ժամանակակից արվեստի զարգացումները թեմայով երկօրյա սիմպոզիում։ Վիլհելմ Ռիխարդ Վագները ռոմանտիզմի դարաշրջանի գերմանացի կոմպոզիտոր, փիլիսոփա, երաժշտագետ, դիրիժոր է, ում հաջողվել է իր Գեզամտկունստ վերքի կամ արվեստի համապարփակ գործի հայեցակարգով հեղափոխել օպերային արվեստը։ Կոմպոզիտորը փորձել է սինթեզել բանաստեղծական, տեսողական, երաժշտական եւ դրամատիկական արվեստները։ 19-րդ դարավերջից սկսած նրա փիլիսոփայական աշխատությունները տարատեսակ քննարկումների եւ բանավեճերի առիթ են դարձել։ Ես պիտիսեմ, ուրեմն, որ հակասություններ Երևան եկան, այլ BDSM, որ այս համաբարպակ արվեստի կորձի կաղապարը այնքան համաբարպակ է, որ իվերջո գբան չէ դարպեր մոտեցումներ և պիլիսոպայգան և բատմագան և BDSM-ի կեղարվեստագան այն իմաստով, որ բետք է նաև մտածենք տե 20-րդ տարու և ինչ ու չէ 21-րդ տարու, ինչ կեղարվեստական շարժումներ գհղվեին։ Սիմպոզիումի ընթացքում տեղացի եւ հրավիրյալ բանախոսները, երաժշտագետներ, փիլիսոփաներ, արվեստաբաններ հանդես եկան Վագների առանձին երաժշտական ստեղծագործություններին եւ փիլիսոփայական հայացքներին վերաբերող սեփական մեկնաբանություններով։ Մեզ շատ հետաքրքիր են հենց քննարկումները, այնքան բազմաժանր է Վագները։ Ինքը ոչ միայն երաժիշտ էր, հանճարեղ կոմպոզիտոր, այլև տեքստեր, լիբրետոներ ներգրում իր օպերաների, փիլիսոփայական գործեր էր գրում, հեղափոխական գործեր էր գրում, այսինքն ինքը որպես շատ ակտիվ անձնավորություն բացարձակապես կյանքի բոլոր բնագավառների մեջ էր և շատ հետաքրքրված, ակտիվորեն հետաքրքրված, ինչպես կարելի է դա մի գիտաժողովում արտահայտել, ուրեմն կանենք, ինչ որ կարող ենք։ Զեկույցների ավարտին Կիմ Սարգսյանի կատարմամբ հնչեցին Վագների «Բեյզենդոնգ» երգերը։ Այնուհետև տեղի ունեցավ հակասությունները Վագների երաժշտական, փիլիսոփայական և քաղաքական ստեղծագործության մեջ թեմայով կլոր սեղան քննարկում։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։